Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանում կորոնավիրուսի հետ կապված համաճարակային իրավիճակը շարունակում է մնալ լարված, բայց այնուամենայնիվ շատ թույլ հույսեր են ի հայտ գալիս, որ մենք իրավիճակի որոշակի կայունացում ունենք և կայունացում ենք ունենալու, բայց այս համատեքստում այս հանգամանքը մեզ պետք է ոչ թե թուլացնի, այլ ընդհակառակը ավելի բարձրացնի մեր զգոնությունը և ըստ էության կրկին մեր բանաձևը մնում է մեկը, մեզնից յուրաքանչյուրի և ընդհանուր առմամբ հանրային պատասխանատվության մեծացումը հակահամաճարակային կանոնների պահպանման առումով։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ մեր հայրենակիցներին հորդորել առօրյա կյանքում և ընդհանրապես պահել հակահամաճարակային կանոնները, կրել դիմակ, ախտահանել ձեռքերը և պահպանել սոցիալական հեռավորություն։ Սիրելի հայրենակիցներ, վերջին շրջանում մենք բավական հաճախ դեպքեր ենք ունենում, երբ որ համաճարակի բռնկում է տեղի ունենում թաղման հուղարկավորության հոգեհանգստի արարողություններում, և մենք շատ կարևոր ենք համարում հուղարկավորությունների և հոգեհանգստյան արարողությունների իրականացումը պարետատան սահմանած կանոններին համապատասխան, և նաև ուզում ենք ընդգծել, որ կարևոր ենք համարում, որ ամուսնության արարողությունները չուղեկցվեն համաճարակային այս շրջանում պարետատան սահմանած կանոնների խախտմամբ։ Կրկին ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր եմ համարում նաև հանրային աջակցություն այս առումով, և ուզում եմ, որ բոլոր սկակիր ընտանիքները և հարսանյած, ավելի ճիշտ պսակադրության արարողություն ունեցող ընտանիքները համագործակցեն տեղական ինքնակառավարման մարմինների հետ և նաև ոստիկանության հետ, որպեսզի մենք բոլորս համագործակցված այս իրավիճակում կարողանանք հասնել հակահամաճարակային կանոնների պահպանման մաքսիմալ էֆեկտիվության։ Նաև շատ կարևոր եմ համարում հանրային իրազեկող խմբերի աշխատանքը, այսպես ասած հակահամաճարակային շարժման պրոցեսը, որը սկսելու կոչ արել են բավականին երկար ժամանակ, և շատ կարևոր է, որ փոքր մաքսիմում երկու հոգանոց խմբերը քաղաքացիների շրջեն մեր քաղաքներում, գյուղերում, փողոցներում, բակերում և մեր սիրելի հայրենակիցներին հարգալից առանց որևէ լարվածության իրազեկեն հակահամաճարակային կանոնները պահպանելու անհրաժեշտության և կարևորության մասին, և մեր սիրելի հայրենակիցներին աջակցություն ցուցաբերեն այդ կանոնների մասին տեղեկացվածության աստիճանը բարձրացնելու և քաջալերեն նրանց այդ կանոնները պահպանելու առումով։ Այժմ ես ուզում եմ խոսքը փոխանցել Գերմանիայից ամիսներ առաջ, օրեր առաջ Հայաստան վերադարձած ռեանիմատոլոգ Արսեն Մանուկյանին, ով այժմ աշխատում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում և բուժում կորոնավիրուսով վարակված ծայրահեղ ծանր պացիենտների։ Խնդրեմ, պարոն